în Johovum, Nikol Pashinyan-ը ինքը սիրում է, ինչ որ մերկը ասած, չէ մազոխիստական բաներ ասել, ասած, հա, ինձ արժե դատել, բայց արժե դատել միայն նրա համար, որ 2018 թվականին ցույց չեմ տվել բանակցային թղթերը ու ժողովրդին չեմ ասել, ժողովուրդ, այս խաղը ավարտված է, հիմա եթե խաղը ավարտված է, այդ ինչի է մադրիդյան սկզբունքները ինքը ներառում իր կառավարության ծրագրում եւ 21 թվականին գնում ընտրությունների Շուշիի եւ Հադրուտի դե ուրեմն օկուպացիայի կարգախոսներով դուք եք անձի երկրությունը կարող եք բացատրել չնայած հոգեբան չեք Ես Հրաբյան ես իմ ուղի լավսուսա որ դրա երկրությունը փորձեմ բացատրել բայց մեր հանրության համար մի քանի կարևոր հաստատներ բերեմ նա այդ իր անհետեց հիմարություններին որ մալիզիան սկզբունքներով Արցախը մնում էր Ադրբեջանի կազմում, երբ խաղը ավարտված էր։ Այ դրա համար ես դատեք, որ չեզնի չեմ ասել։ Ես հետո ասեմ, դատել եք ասել։ Իր կառուցողական ընկեր Իլհամ Ալիևը Ափինյան պատերազմից հետո 2016 հոկտեմբեր 7 կառավարության դիսկ Ադրբեջանի Իլհամ Ալիև Նիկոլ Փաշինյանի կառուցողական գործընկեր, այն որ Նիկոլ Փաշինյանի Բիզնտիրից մինչև նոթը ինչ ասես ասում է, սա ռիսկ չի առնում պատասխանի։ Տեսեք, աշխարհը մեկ հոգի կա, որ սա բան չի ասում։ Նույնիսկ Պուտինի իր ակտիվիստներով բանը պատասխանում են սրան, վիրավորում են նույնիսկ մարդիկ ասա Պուտինի գա պետք է կարարավորեն։ Աշխարհը ես ընդամենը երկու գործիչ կա, որ սա դրա վիրավորականին չի պատասխանում, դա Թուրքիայի ղեկավարն է, մեկ էլ Ադրբեջանի ղեկավարն է։ Ինչ ասում ես, ելում լսում։ Հիմա այդ իր կառուցողական գործընկեր Ալիևը մեր կառավարման ժամանակ Ափինյան պատերազմից հետո, երբ որ գերակուն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանն էր, հայտարարել է, որ փակ դռների հետևում իրեն ճնշում են ճանաչել Արցախի անկախությունը 16 հոկտեմբերի 7-ին, հոկտեմբերի 7-ին, երկրորդ հայտարարությունն արել։ Ասա Հայաստանն ունի խոշոր միջազգային հովանավորներ եւ առելի քանակությամբ զենք։ Ես որ եթե իրա միֆերը, որ բանակը զենք չունեցել, թալանված է եղել, Ալիևը արդեն Ղարաբաղը տվել է, Ղարաբաղը բավոր տված է 30 տարի։ Հեդարի ոստի Իլհամը երազում էր Նիկոլը Երուկավանից գա, դառնա վարչապետ, դրաշմայ որ նոր Նիկոլը ազնի Ղարաբաղը։ Հա? Բայց Ղարաբաղը տված է, ինչի՞ չեն վերցնում։ Ինչի՞ Ալիևը պատերազմը սկսեց, այդքան զոհ տվեց։ Ո՞նք դա կվերցնեն։ Ինքը չի ասում Արցախ Հայաստանը եղել։ Մեր բանակցային ժառանգությունը հետևյալն է եղել։ Եվ նույնիսկ Ալիևն է ասել պատերազմից հետո այցելելով Կարմաճար։ Որ Կարմաճարը երբեք չի լինելու Ադրբեջանինը։ Ալիևը իր անգամ բանի տեղ չի դնում, որ նույնիսկ այսօր չի ասում, որ ինքը հաղթել է։ Իր ասումիսում այս տակ էլի հայտարարում է, որ ինքը հաղթել է Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի։ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի ժամանակ ծրտում չէր անում նա։ Մի հատ ապտակ ես կոմիցիայում ու մի հատ ապտակ են կոմիցիայում, հաստը եւ դիվանագիտությունն է, դիվանագիտական ժառանգությունն է եւ պատերազմն ապրել է։ Հիմա դա դատվելու։ Չգիտեմ ինքը համար ինչի համար է դատվելու, ինչի համար չի դատվել, բայց մի բանի համար հաստատ դատվելու է պետական դավաճանության։ Ու ասեմ ինչու։ Մեկ անգամ չէ որ ասել եմ։ Պատերազմի առաջին օրերին մենք բոլորս ստանում ենք ինֆորմացիա ու առանձնացնող ինֆորմացիա։ 20 թվականի հոկտեմբերի 12-ին մեր հրատախորհրդական ուժերի ներկայացուցիչները հանդիպում են կառավարություն Նիկոլ Փաշինյանի հետ։ Ինքը մեզ ներկայացնում է հաղորդում, դες որ իրականի դառնում, որ մենք պարտվում ենք ու գնում ենք դեպի պարտություն։ Այդ օրը արդեն հաղորդը տրված էր։ Ես իրեն հարց եմ տալիս։ Իրավիճակը ոնց է, ինքը ասում է, որ դու գաղտնիքը չբացառել ռազմական, բայց բոլորը գիտեն։ Լավ, գնում ենք դեպի պարտություն, ասում եմ, ո՞վ կարող է կամ ասել պատերազմը։
Ռուսաստանը կարող է ասել այո, ասում դե մեզ ինչ է ստավակել։ Ինչ են առաջարկում մեր ռուս բարեկամները։ Ինչ առաջարկում են։ Այդ առաջարկությամբ նրանք ամենեսքի պատերազմ։ Հոկտեմբերի 10-ին մի անգամ են ասել ավիրում, ու արդեն հայտարարվա որ պատերազմը կանգնի տրված։ Պարտված ենք, բանակը վիճակ չկա եւ այլն եւ այլն։ Ու այդ օրը ինքը ասում է որ Պուտինն իրեն առաջարկել է կանգնել պատերազմ ու արդեն համաձայնվել։ Ես իրեն ասում որ կանգնեմ հաղթելու շանսը, ասում եմ ոչ։ Բայց ամենակարևոր բանը, ասել ինչ պայմանով։ Ասա լավ, մենք բլոկ ասեն որն ասա պարոն Շահմազանը 5+2։ Ես եւս մի հատ թողիկը զապիսը ցույց տա այս խաղի մասին։ Թող ցույց տա, ես մի ասում եմ։ Ես էլ այդտեղ հարց եմ տալիս։ Ասել պարոն վարչապետ, պատերազմը կանգնեցնելու պայմանը որն է։ Ինք ասա դե սեպտեմբերի 27-ին պիտի իզրարանք այս ժամանակ պատգամավորեք, սեպտեմբերի 27-ին պարլամենտում ասել են 5+2։ Ասել սեպտեմբերի 27-ինը։ Համեցեք նոմը։ Ես ասեցի, այս սեպտեմբերի 27-ին բոլորս ենք ասել։ Սեպտեմբերի 27-ից մինչև այս պահ, հոկտեմբեր 19-ը, երեկոյան ժամը 6:00-ից։ Ինչ են առաջարկել քեզ պատերազմը կանգնեցնելու համար։ Ինք ասում է 5+2։ Ժողովուրդ ջան, 5+2-ի մեջ ոչ Շուշի ա մտնում, ոչ Հադրութ ա մտնում, ոչ Լաչին ա մտնում, ոչ Քարվաճար ա մտնում, ոչ Գորիս Կապան ճանապարհի 21 կիլոմետր ա մտնում, ոչ Սևլիջ ա մտնում, ոչ Ջերմուկի Սարենն ա մտնում, ոչ Վարդենիսի Լերտենն ա մտնում, ոչ Տեղ Գյուղն ա մտնում։ Էս այդքան մեղավորում ա, ոչ էլ հազարավոր երեխաներ ու տղաներ, որոնք նահապատվեցին։ Հոկտեմբերի 19-ից հետո ով նահապատվել ա, այդ նահապատության մերքը Նիկոլի Վզին ա։ Ես դա մեկ անգամ չէ որ ասել եմ։ Հետագայում նոյեմբերի 17-ին, 20 թվականին, Ռուսաստանի Հանրապետության նախագահ Վլադիմիր Պուտինը Ռուսաստանի հերոստանկերությանը հարցազրույց տվեց, նոյեմբերի 18-20 թվականին, եւ հստակ նշեց, որ իր համար անհասկանալի պատճառներով ամերիկացի հայ գործընկերները, ասիկա Նիկոլը, հրաժարվեցին այդ առաջարկից։ Ես Պուտինը նշեց, որ դիստաչիցնի ցիտոյի նայուք յասկի հարավում ընդամենը աննշան տարածել էին մենզիջելու ամբողջ հարավը չէ դա հարուն չէ մտնում ուժ ռուբատուն չէ մտնում կարա խոսքի դնա Զանգելան այդ եւ ամենակարևոր բանն ասես Պուտինը ասես վերահսկողությունը Շուշի քաղաքյոյի մնալու է հայտական եւ ասես որ Ալիևը այդ տարբերակին համաձայն չէ Հայաստանի պետը ինձ համար անհասկանալի դառնելու։ Եթե դու մեզ հետ հանդիպում ես, ասում ես, որ Իշխան Սահակյանն էր այդ հետ հանդիպումը, եւ ինքն դայլի մի քանի անգամ ասել է։ Եթե դու օկտեմբերի 19-ին ընդունում ես, որ դու արդեն պարտվել ես, քեզ կա առաջարկ 5+2, որով Շուշին հայկականանում, որով Հադրութը հայկականանում, Քարվաճարը Լաչին հայկականանում, հազարավոր նոր զոհեր չեն կարող, ինչի՞ չես կանգնեցնում։ Մանկության հետ երազանք նայել Շուշիում տեսնես ադրբեջանական դերով։ Հա, դա է դեպքը մանկության երազանքը։ Ես չգիտեմ Նիկոլը ինչի համար կդարձի, ինչի համար չի դարձի, բայց հոկտեմբերի 19-ի այս դրվագով ինքը պետք է դարձի։ Որովհետև հոկտեմբերի 19-ից հետո, եթե մի պետության երկու գլխավոր հրապարակ տեսնում ա, որ պարտություն ա, եւ ինքը ընդունում ա, որ դա պարտություն ա, եւ ի դրաձավարական դաշտանցի օժանդակության խաղաղություն չի կրկնում, այլ գնում ա մինչեւ վերջ, մինչեւ Շուշին տանը, իմ մոտ արդեն այնպիսի տպավորություն է, որ եթե ռուս խաղաղապահները նոյեմբերի 9-ին հարցեր, շտապ չմտնեին Ստեփանակերտ, Ստեփանակերտը դեր տալու։ Ժամերի հարցեր։ Շնորհակալություն, պարոն Շահմազանը եւ